Նյուզայեմ Ռուզան Խաչատրյան, պարոն Փաշինյան, ես այս անգամ իմ հարցի իրավունքը զիջել եմ կառավարության դիմաց զոհված զինծառայողների ծնողներին, նրանք հնարկել են եւ ընդհանուր երկու հարց են ձեզ ուղղել։ Եմ խնդրում, զիջելու կարիք չկար, կարող եք իրենց հարցնել տալ ձերն էլ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հիմա իրենց հարցը։ Երկու հարց ունենք Նիկոլ Փաշինյանին։ Առաջինը վերաբերում է այս պահին կալանավորված Գայանե Հակոբյանին։ Ինչ էիք զգում, երբ հրահանգում էիք կալանավորել մորը, որի զավակը զոհվեց ձեր ապիկար և դավաճանական քաղաքականության արդյունքում, և որը ի տարբերություն ձեր որդի Աշոտիկի այսօր հանգիստ քաղաքում շրջելու փոխարեն ննջում է Եռաբլուրում։ Եվ երկրորդ հարցը. Ժամանակին դուք հայտարարեցիք, որ Արցախը Հայաստան է ու վերջ։ Ձեր իշխանությունը մեր որդիներին զորակոչեց բանակ և տարավ ձեր նշած Հայաստան Արցախը պաշտպանելու։ 44-օրյա պատերազմի օրերին մեր տղաները զոհվեցին այդ նույն Արցախ-Հայաստանը պաշտպանելիս։ Այժմ դուք դեմքի նույն հպարտ արտահայտությամբ հայտարարում եք, որ Արցախը Ադրբեջան է։ Պարզապես նախկիներն էին մեզ խաբել և չէին ասում այդ մասին։ Եթե Արցախը Ադրբեջան էր, ինչու մեր որդիներին տարակ և սպանեցիք Ադրբեջանում։ Դուք տարակ և ոչ թե նախկիները։ Ես վերջին հատվածին անդրադառնամ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Լեռնային Ղարաբաղի հարաբերությունների վերաբերյալ ես ոչ մի որոշում, այլ որոշում չեմ կայացրել, բոլոր որոշումները կայացված են եղել շատ ավելի վաղուց, և իմ որդին որպես կամավոր ծառայել է նաև Լեռնային Ղարաբաղում, և մնացած մասերով ես հարցերին արդեն ի պատասխան լրագրողների հարցերի պատասխանեցի։